Սահմանին կպած Բազարշենի գյուղամիջում հավաքված մարդիկ որևէ փոփոխություն չեն նկատել հրադադարի ռեժիմի խախտման վերջին դեպքերից հետո կառավարության գործելավոճում։ Սահմանը մարդու մասին մտածի, դա ջնջի։ Նանք մենակ իրանց սեփական գրպանի մասն են մտածում։ Ինչ դի խոստանալ։ Ամենքներած ծուշեն 37 հատ մաշին այս եկյալի, ինքանի բենզին որ մզին տոլե, էսկեղը մեր 6 ամիս ծրի կապրեր։ Դե սկանու էջ իրանք են բենզինի փողը մստան, էսկեղը 6 ամիս ապրի։ Կառավարության այցերն ու խոստումները Վազաշենում վերածվել են հոգատարության բացակայությունը փաստող գնահատականի։ Պաշտպանության նախարարին հարցնում ենք, ասում ենք թուրքը մտել է Վազաշեն, ասում ոնց է մտել թուրքը Վազաշեն, տենց բան եղել է։ Հերու էր տեղյակին։ Հերու ամասին անցյալ տարի, հա։ Անցյալ տարի մասին։ Անցյալ տարի։ Ասում է տենց բան եղել է, թուրքը ոնց է մտել Վազաշեն։ Դե ի՞նչ ենք ասել այս կառավարությունից կամ այս երկրիցը։ Այս արանքը մի քիչ բան արինք, դժգոհեցինք, իրին մի 40-50 հատ զենք տվեն։ Մի 10-15 օր, 20 օր կանեցինք, իհարկե լրիվ հասարակական պարտականություն հատա փողը մողով չի։ Մենա օրերից մի օր որացինք, այս 45 օրը կաղնալ ենք բոլը, էլի մեկ է ծրի, մեկ էլ փողով, էքս օրը զենքերը ուակեցին տարը։ Ապրիլի 5-ից մի 45 օր պահել ենք։ Հիմա ապահով եք։ Ինչու ենք ապահով, հա սալդատ կանգնած է հետո, երեխեք են, մեր երեխեք են, 18 տարեկան սալդատ են, կարելի է հել ապահով ենք ու մենք ապրում ենք, դա հնարավոր չի։ Առաջարկում ենք, եթե պատերազմական իրավիճակա, չի ավարտվում այդ թշնամու բանը, ուրեմն երկրորդ լինասարքեն, ուրեմն երրորդ լինասարքեն ոչ թե 15 հատ ռեխապիր են դիվետնեն ու հենց է բրծանք դրանով։ Սահմանի նույնիսկ խոսքի ազատությունն է վտանգված։ Չալ դենես մերկու բանը հենց խեք բողոքել մզանձ հետ ավսիո, մարֆիա սա, ցավոտ բանը։ Կան ասեն, ինչ եք ասելու։ Ինչ դեմ ասի, կարող ենց կախանեն։ Իրանք էլ են տենում իրական։ Վայն նի մարֆիա, սալերկեն ծախման, տանկը տարտակ, եմինը ծավ, եմինը ով մարֆիա, լրի մարֆիա Հայաստանը։ Ապրելու վարիանտ չկա, ստի մարթը, իրական մարթը որ ուզում ապրի, սա էս արաբոչի մարթա, ուզում ապրի, չի կարում սա։ Ինչ աշխատավարություն ես ամսի վերջին ծասան։ Զրո երեք։ Մարթու կնիկ, մի կոպեկ էլ աստանում չեն, սա նասա տենան կնչո ապրա։ Ո՞նց եք ապրում։ Հա թոշակառու են հիվանդ եմ շաքարը 28000 դրամ եմ ստանում հետա։ Կենտրոնական ու ամենամեծ խանութի գործակատարը խուսափեց ցույց տալ պարտքացուցակները, ասաց պարտքով է տալիս աղը եւ հացը, եթե անգամ վստահ է, որ վճարելու հույս բացարձակապես չկա։ Բա ի՞նչ անես, որ չտաս։ Օգնում եք իրար։ Դե հիմա տենցել ա։ Սահմանին ապրող մարդը կենսունակության համար անհրաժեշտ ծնունդը գնում է մի կերպ։ Դժվար։ Հազիվ հասնում եմ։ Բացառապես հաց ունենալուց էլ գոհ, ինչպես ինքն է ներկայանում 91 տարեկան 3 ամսական Անդրանիկ Իսահակյանը վկայեց, կենսաթոշակով ծայրը ծայրին հասցնելը խնդիր չէ, հարցն այն է, որ այլևս չի կարող գնալ սահմանը պահելու։ Ցեցս ուզում եմ կռիվանամ, բայց ես պատմեմ։ Այդեն մեծ է մեր փողանը կռիվանամ, ինձանով զբաղվում ծայրին։ Հաջորդ տարի բանակ գնալուն պատրաստվող 17-ամյա Դավիթը դպրոցից դուրս է եկել, հրաժարվել է 9-րդ դասարանից, հիմա գյուղի ջրվարն է։ Փողի համար աշխատում է։ Օրը ինչքան գումար ես վաստակում, եթե գաղտնիք չի։ 15000 դրամ։ Դավիթը նախ պատրաստակամություն հայտնեց գնալ բանակ, ժոպեներ անց ժպիտով ասաց, թե կուզեր ազատվել բանակից։ Կուզեի, բայց ոչ, փող չկա։ Փողով են ազատում։ Հա։ Ինչ գիտես, որ փողով են ազատում։ Բայ, չով էլ կազատեն։ Գյուղապետի տեղակալ Արտաշ Սարհատյանի պաշտոնական տվյալներով գյուղում գրանցված է 1100 մարդ, ապրում է 800-ը։ Համագյուղացիների աչքաչափով գյուղը դատարկվել է 40%-ով, հիմա 350 մարդ է մնացել։ Ռուսաստան են, ընդհանրապես չեն գալի։ Նրանք չեն գալի, նրանք չեն գալի, ինքնը չի գալի։ Այս շրջապատ կարած նկարես, տարտակ են էլի։ Գյուղում սոցիալական խնդիրների կարգավորման հարցով որոշ հույսեր կապում են արտագաղթած օտար ափերում ֆինանսական կարողություն կուտակած հայրենակիցների հետ։ Գյուղապետի տեղակալը մյուսների նման գիտի, թե ինչի շնորհիվ է հնարավոր գյուղում բիզնես դնել, եկամուտ ստանալ եւ օգնել սահմանի գյուղի պահապաններին։ Զկեր կա, մասուր կա, սիզը կա, ալոջենի հոն ունենք, ընտիր, որ բնականակար էլ է մի հատ մրկահյութից ցեղ պատրաստել, մի 20-30 մարդ աշխատել ապան էլի, 20-30 ընտանիքը դիկը զբաղվի։ Գյուղի ժողովուրդը Վազաշենում բիզնես դնելու մտադրություն ունեցողներին խնդրում են իրենց նման լինել հաստատակամ և անվախ։